Անգելիկա Օրթենքելլեր, բարի գալուստ Հայաստան։ Հուսով եմ, որ այս 12-րդ նիստը Եվրոնեստի ԽՎ-ի էապես կնպաստի կապերի ամրապնդմանը Եվրոպայի Միության և Արևելյան գործընկերության երկրների միջև, ինչպես նաև խթան կհանդիսանա ավելի ակտիվ աշխատելու այս վեհաժողովի շրջանակներում։ Ձեզ ուզում եմ ուշադրությանը ձեր ներկայացնել Հարավային Կովկասի իրավիճակը։ Բոլորը ցանկանում են խաղաղություն։ Ոչ ոք չի կարող ասել ոչ խաղաղությանը, բայց խաղաղության համար և տևական խաղաղության համար այդ խաղաղությունը պետք է լինի արդար, հիմնված արդարության և արդարադատության վրա։ Իսկ արդարադատությունը ինչ է նշանակում, ինչ է պահանջում։ Պահանջում է, որ բոլոր կողմերի կենսաշահերը պաշտպանված և հարգված լինեն, և դա պահանջում է բոլոր կողմերից, երկու կողմերից բարի կամք։ Ցավոք սրտի, մենք այդպիսի բարի կամքի նշան չենք տեսնում Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը շարունակում է զավթման տակ պահել ավելի քան 200 կիլոմետր քառակուսի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից, շարունակում է միջամտել Հայաստանի ներքին հարցերին, տարբեր պահանջներ ներկայացնել ու միջամտել։ Օրինակ, նրանք ասում են, թե որպես նախապայման խաղաղության համաձայնագրի ստորագրման համար պետք է լինի Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունը։ Սա դեմ է սկզբունքներին, որոնք Հելսինկյան ակտով հաստատված են կամ ՄԱԿ-ի խարտիայով կամ այլ միջազգային փաստաթղթերով հաստատված են։ Ադրբեջանը շարունակում է օգտագործել Զանգեզուր միջանցք եզրույթը, որը նշանակում է արտատարածքայնություն ճանապարհի, որը ակնկալվում է, որ կանցնի Հայաստանի տարածքով և կապ կստեղծի Ադրբեջանի և Նախիջևանի միջև։ Եվ միևնույն ժամանակ պետք է իհարկե Հայաստանը հնարավորություն տա, որպեսզի աշխարհի հետ կապ ունենալ Ադրբեջանի միջոցով, արևմուտք, արևելք, հյուսիս։ Բացի այդ, եկեք չանտեսենք ճակատագիրը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի։ Եկեք աչք չփակենք էթնիկ զտումների վրա, ցեղասպանության վրա, որը գործել է Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ։ Չկա գեթ մեկ հայ այսօր Լեռնային Ղարաբաղում։ Մարդիկ, ովքեր այնտեղ հազարամյակներ են ապրել, ստիպողաբար տեղահանվել են։ Արդյոք քաղաքակիրթ աշխարհը, Եվրոպան պատրաստվում է աչք փակել սրա վրա։ Արդյոք մենք հանդուրժելու ենք երկակի ստանդարտները, թե պահանջենք, որպեսզի Ադրբեջանը երաշխավորի անվտանգ վերադարձը ժողովրդի իրենց տներ, արժանապատիվ վերադարձ միջազգային մեխանիզմներով և երաշխավորի այս մարդկանց անվտանգությունը։ Մի քանի տասնյակ հայեր իհարկե հիմա բանտում են և դատական գործերով Ադրբեջանում բանտում են։ Այս վեհաժողովը պետք է ձայն բարձրացնի, պահանջի առանց նախապայմանների այս բանտարկյալների ազատ արձակումը, որովհետև երբ որ ասում ենք հասցեագրել խնդիրը, Ադրբեջանը կասի՝ ամեն ինչ օրենքով ենք անում ըստ Ադրբեջանի օրենսդրության, և փակեք ձեր աչքերը, որ այդ մարդիկ, ինչպես նաև Կարմիր խաչի միջազգային կոմիտեին իրենց երկրից դուրս են հանել, և 23 հոգի և տասնյակ մարդիկ դատարաններում և բանտերում հիմա կապ չունեն աշխարհի, արտաքին աշխարհի հետ, աշխարհը չգիտի, թե նրանց հետ ինչ է կատարվում։ Կարող եք տեսնել կադրեր, ինչպես են այդ մարդկանց դեմքից երևում հենց տառապանքը։ Այս վեհաժողովը առանց բարարելու, պետք է պահանջի անհապաղ ազատ արձակում այդ անձանց, պահանջի Ադրբեջանից դադարեցնել հայկական մշակութային ժառանգության ավերումը, ինչպես նաև մշակութային հուշարձանի ավերումը, հետևաբար ես փոփոխություն եմ առաջարկում, որ ուղարկենք ուղերձ այս վեհաժողովից Ադրբեջանին, որ այս վեհաժողովը չի հանդուրժելու այսպիսի անմարդկային գործողություններ Ադրբեջանի ֆաշիստ ռեժիմի կողմից։ Շնորհակալություն տիկնայք և պարոնայք։